Մեն, ինչպես ձևակերպում են, այլ ընդամենը մենք վերահաստատում ենք այն տարածքը, այն սահմանագծերը, որոնք ունեցել են։ Հետևաբար այս ամենի հիմքում կա եւ իրավական փաստաթուղթ, եւ հիմնավորում, ուղղակի հանրության էմոցիաների վրա խաղալը մեր ընդդիմության այսօրվա ձևակերպած կեղծորակարգն է, եւ նման ձևակերպումները բարերը խիստ ուսականություն են առաջացնում, եւ մարդը, որը շատ խորքային լավատեղի արջի պրոցեսներից ուղակի հանձնում բարից կարող է ունենալ բացասական ընկալումներ եւ էմոցիաներ։ Պիտի ուղակի վերահաստատեմ այն, ինչ ասվել է եւ կառավարության եւ ազգային ժողովի մակարդակում, որևէ տարածքի հանձնում տեղի չի ունենում եւ չէր կարող տեղի ունենալ, որովհետեւ գիտեք, որ սահմանությամբ ամրագրված է Հայաստանի ինքնիշխան տարածքի ցանկացած փոփոխություն միայն կարող է տեղի ունենալ հարակերպ, որևէ այլ տարբերակ, որևէ գործադիր, օրենսդիր, որևէ այլ իշխանություն իրավունք ունի տարածքի հանձնել։ Ինչ վերաբերում է ճանապարհներին, դրանք ընդհանրապես ճշգրտման կարիք ունեն, եւ այդ սահմանների վերահաստատման գործընթացում պետք է հասկանալ այդ ճանապարհների վատկանելիությունը կամ դրանց տեղանքը։ Հանձնում որպես այդպեսին կողմից։ Իսկ բնակիչների մտահոգությունները, որ ուղիղ դիտակետում են հայտնվում պրոցեսի մասին, երբ խոսվել է եւ իրազեկվել է եւ հանդիպումներ եղել են Տավուշի բնակիչների հետ, ես կարծում եմ, որ գործընթացը մարդիկ արտահայտել են մտահոգություններ, ոչ թե դեմ, որևէ մեկը, կարծում եմ, դեմ չէ, որպեսզի ունենան միջազգայինորեն ճանաչված պետական սահմանը։ Խնդիրը զուտ մտահոգություններն են, որոնք նաև գեներացվում են դժգոհություններ կեղծ հրապարակ ունեցած թեզերի պատճառով, որ տեղի ունենում միակողմանի զիջումներ, կամ ինչու օրինակ այսօր ԱԺ-ում հնչեց, ինչու սկսում եք սահմանազատումը հենց ասենք Տավուշի մարզից, որտեղից է սկսվել, միևնույն է, այդ հարցադրումը լինելու է։ Բայց քանի որ այդտեղից որտեղ կանգնած են ադրբեջանցիները, այդ ջերմ հետ քաշվում են, կարող է, դա պայմանավորվածության հարց է, դա պայմանավորվածության հարց է։ Դու կարող ես առաջարկել բանակցությունների կողմից, բանակցություն կարող են ունենալ կամ չունենալ։ Հետևաբար, եթե երկուսն էլ կա պայմանավորվածություն սկսել սահմանազատման գործընթաց, սկսում ենք որևէ կետից։ Ես կարծում եմ, որ կետից էլ որ սկսվեն, միևնույն է, ճշգրտություն լինելու է, կամ եթե ուզեն այն պրոցեսը ուղղակի օգտագործեն այն քաղաքական ուրեմն լարումներ ձևավորելու համար, ցանկացած կետից է սկսել պարագայում, այդ ինչու հենց այս կետից հարցադրում եք։ Բայց բնակիչների կյանքը վտանգված է այս առումով, ինչ են անում։ Հայաստանը ստանալու է միջազգայինորեն ճանաչված պետական սահման, այսինքն ինքնիշխանության, իր ինքնիշխանությունը պաշտպանելու համար։ Այսինքն ասում եք, որ միջև Հայաստանը սահման չուներ։ Մենք ունենում ենք վերականգնված եւ վերահաստատված այն սահմանները, որոնք ունենք Ալմաթի հռչակագրի շրջանակում։ Ընդհանրապես վերահաստատում ենք մեր ինչի՞ վերահաստատում զիջումներով, եթե կա այդ սահմանը։ Հայաստանի տարածքից ոչինչ չի տրվում զիջումը։ Իսկ հետևանքների մասին դուք գիտեք, այդ հետո ով է որոշում, որ դա Հայաստանի տարածքից է հերթով հասցնեք։ Երեք իրանց բնակիչների Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպմանը զայրացած ու վերցակումած մարդիկ դուրս է եկել եւ ասել է բառացի նրանց, որ 7 օր կտանեն սահմանապահները, 7 օր գուցե անվտանգ կլինեք, բայց 8-րդ օրը ձեզ երաշխիք չենք տալիս։ Իսկ հիմա կա այդ երաշխիքը, որ 6-րդ օրը կլինի ավելի անվտանգ, կամ 5-րդ օրը կլինի անվտանգ։ Այսինքն դա չէ, երաշխիքի ինչու է կանձնում տարածքը։ Չեն կանձնում, ես խնդրում եմ հանձնել դե բաղովմի ձևակերպեք հարցը, հանձնում տեղի չի ունենում։ Մենք տալիս ենք այն, ինչը մերը չէ։ Հետևաբար մենք ստանում ենք, այնինչ ստանում ենք, բարձրաշեն ենք, մենք ստանում ենք։ Օրինակ վերքաբերի տարածքները ինչի՞ մեջ են։ Դրա դիմաց չենք ստանում։ Դա հետոյի քննարկման հարց է։ Իսկ վերքաբերի տարածքները մենք ինչու՞ չենք ստանում։ Ճիշտ գիտեք, դրա համար տանտիկ ասում է, որ միաձուլանք են, բայց մենք չի ասել, որ չենք ստանալու։ Ուքի մահացումը տալիս չի։ ԱԳՆ-ի հաղորդակցությունից պարզ հասկացում եմ, որ սահմանագծում եւ սահմանազատում է, այսինքն ես չի ասում, որ չենք ստանալու։ Եթե արդեն այդությունները դրվել են, դա նշանակում է սահմանը գծվել է։ Պնդում եք։ Տիգին Տիգրանյան, բնակիչներն ասում են, որ պաշտպանությունը ինչքանով է ընդունելի համարում, որ այս օրերին ակտիվ քննադատություններ տիրախավորվում են, հա, եկեղեցականները, հոգևորականները, մայրաթորը, ինչքանով է ընդունելի իշխանությունը, կարծես հա վաղոց արդեն բոլոր կարմիր գծերը անցնում են։ Իսկ մայրաթորը կամ հոգևորականները մնացել են իրենց հավատքի մեջ հաստատուն եւ չեն անցել հոգևորականին բնորոշ։ Այսինքն որ իշխանությունը քննադատում են իրենց հոտին առանձին առաջարկ։ Ինչ հնարավոր
Դե եթե դու կարծում ես, որ հոտին պաշտպանելով առաջնորդություն են անում, ես կարծում եմ, որ ավելի շատ իրենք իրենց հոգևոր ծառայության մեջ պիտի ավելի ան այսպես չխոտորվեն ճշմարիտ ուղուց, եթե իրենց հոտին են առաջնորդում եւ չշփոթել աշխարհիկ իշխանությունը հոգևոր իշխանության հետ։ Ես կարծում եմ, որ մեր հոգևորականների մի մասը, չեմ ասի բոլորը, բայց վաղուց արդեն շատ քաղաքականացված են իրենց ելույթներում եւ դուրս են եկել իրենց հոգեվոր հավատի ծառայությունից, ուղղակի իրականացնում են քաղաքական կուսակցական գործունեություն։ Այսինքն սա իրենց հայրենիքը չէ, իրենք չպետք է անհանգստանան։ Անհանգստանան եւ կա անհանգստությունները, մտահոգությունները հայտնելու իշխանությունների հետ խոսելու բազմաթիվ հարթակներ, տարբերակներ, բայց ոչ անել հակապետական հայտարարություն։ Բայց իշխանությունը չփոխվեց, դուք ու՞մ եք վերագրել։ Ես անկեղծ չեմ լսել Արշակ Սերբազյանի անեծքը եւ ընդհանրապես աշխատում եմ զովքի անեծքի խոսքեր չլսել, որտեղ կարծում եմ, որ հոգեվորականի կողմից անեծքն չեսնելն էլ ավելի շատ ինքը պիտի օրնություններ հնչեցնի, քան անեծքներ։ Չեմ լսել եւ չգիտեմ ո՞ն է իշխանությունը նրա, որ հոգեվորականը ապրիլի 24-ին դերնակաբերտից նման ուղղաթիռ շատ ավելի վատ որտեղ դերնակաբերտի համալիրից է ավել այդ անեծքը։ Դա հարց է, գուցե ես չեմ կարող ասել, գուցե թե ոչ գուցե, ես ուղղակի կարծում եմ, որ հոգևորականությունը ցավոք սրտին դա այն տեսակետն է, այս պահին ուղղակի օգտագործվում է որոշ քաղաքական ուժերի կողմից, մտածելով, որ ավելի շատ հետևորդներ ունեն եւ ժողովուրդը ավելի կհետևի հոգևորականի խոսքին, քան քաղաքական գործիչների, որովհետեւ քաղաքական գործիչները ոնց որ թե չեն կարողանում իրենց օրակարգ առաջ տանել, առաջ են մղում սրբազանների, որոնց խոսքը գուցե տեղ կհասնի, բայց հիմա ներողություն, խնդրում, պիտի ավարտեմ։ Շնորհակալ եմ։